Ինչ պետք ա անի տատու մաստերը քո աչքի դիմաց։ Առաջին բանը, որ պետք ա տեսնեք, դա ասեղն ա, փակ տուփով։ Դուք պետք ա տեսնեք, որ ասեղը արդյոք մաքուր ա և նոր ա բացվելու ձեր աչքի դիմաց։ Ձեր աչքի դիմաց պետք ա բացվի մաքուր սեղան։ Այդ սեղանի վրա պետք ա դրվի մեկ անգամվա օգտագործվող պարագաներ։ Դա լինում ա ասեղ, ձեռնոց, անձեռնոցիկ, թանաքամաններ, նույնիսկ վազելին։ Դա փափկացնող մազ ա, որը քսվում ա ձեր մաշկի վրա։ Իսկ մնացած պարագաները հիմնականում օգտագործվող են մշտական, բայց դուք պետք ա տեսնեք արդյոք մաքուր ա, օրինակ՝ տատուի մաշինկա։ Պետք ա տեսնեք մաքուր ա ու փաթաթվում ա ինչ-որ մի բանով, որ հիգիենիկ աշխատի ձեր մաշկի հետ։ Եթե ինչ-որ հարցեր ունեք, կարաք գրեք մեկնաբանություններում, ես մեծ սիրով պատասխանում եմ ձեր հարցերին։ Եթե ունեք անձնական հարցեր, կարող եք գրել նամակով, ես էլի մեծ սիրով պատասխանում եմ ձեր բոլորի հարցերին։ Ձեր հետ էր Տատու Իզաբելան։